Անկլավների թեման բացվել է, երբ խոսակցություններն ընթացել են տարածքային ամբողջականության մասին։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է պատգամավոր Արթուր Հովանիսյանը. Նա մասնավորապես անդրադարձել է 3 ԱԺ կառավարություն հարցուպատասխանի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն առ այն, որ անկլավների թեման քաղաքական մակարդակում գոյություն ունի շատ վաղուց։ Օրինակ 1999 թվականի տարածքների փոխանակման փաստաթղթի հոդվածներից մեկը նվիրված է Հայաստանի եւ Ադրբեջանի անկլավներին։ Ըստ վարչապետի այս հարցով քննարկումներ են ընթանում եւ ճկունության մեծ տեղ կա։ Ոսկեպարը այդ խնդրի շահառուներից է, քանի որ սահմանակից է անկլավներից մեկին։ Դեռևս չկա որևէ բան որոշված։ Այսինքն, ելի եմ կրկնում, անկլավների թեմային անդրադարձել ենք այն համատեքստում, երբ որ խոսվեց տարածքային ամբողջականության մասին եւ քառակուսի կիլոմետրերի մասին։ Այո, կան Հայաստանում անկլավներ, որտեղով անցնում են ճանապարհներ ռազմավարական նշանակության, այո, կան գյուղեր, որոնց սահմանակից են այդ անկլավները եւ բնականաբար դրանց վերաբերյալ քննարկումների ժամանակ պետք է հաշվի առնել ամեն ինչ։ Խոսելով սահմանազատման եւ սահմանակցման գործընթացներից, պատգամավորը նշեց, որ այդ ուղղությամբ ինտենսիվ աշխատանքներ են իրականացվում, որպեսզի հնարավոր լինի առաջ շարժվել։ Այս պահին կան գույքագրված բազում հարցեր, որոնց պետք է առանձին-առանձին անդրադառնալ բանակցային գործընթացում։ Ինչ վերաբերում է նրան, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանագծման ու սահմանազատման հարցում հիմք են ծառայում Սովետական Սոցիալիստական Հանրապետությունների Միության զինված ուժերի գլխավոր շտաբի 1975 թվականի քարտեզները, պատգամավորը պարզաբանեց։ Հայկական կողմի համար ընդունելի են եղել 1975 թվականի քարտեզները, ըստ էության բանակցային գործընթացի այս փուլում դեռևս բնականաբար վերջնական որոշված չէ, թե հիմքում մեր բանակցությունների ինչ քարտեզը դրվելու, բայց այս պահին քննարկում է այս քարտեզի շուրջ ջե գնում, թե ինչ զարգացում կունենանք հետագայում, նաև ադրբեջանական կողմը ինչ դիրքորոշում կունենա, ես այս պահին կդժվարանամ ասել։ Վաշինգտոնից հայտարարել են, որ Երևանին եւ Բաքվին առաջարկներ են փոխանցվել խաղաղության պայմանագրի խնդրահարույց կետերի վերաբերյալ, որոնցից մեկն է Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխիքներին եւ մեխանիզմներին առնչվում։ Ըստ Արթուր Հովանիսյանի, Միացյալ Նահանգները շահագրգռված է խաղաղության հաստատմամբ։ Մենք շատ ինտենսիվ համագործակցում ենք մեր գործընկերների հետ եւ ես կարծում եմ նման համագործակցության ինտենսիվություն Հայաստանի Հանրապետության պատմության մեջ երբեւե չի եղել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Այս իմաստով մենք ընդունում ենք մեր ցանկացած գործընկեր պետության աջակցությունը եւ օգնությունը, հանայվ հարթակ դրամադրելու առումով Ադրբեջանի հետ բանակցություններում։ Նրա խոսքով Հայաստանի Հանրապետությունը ձգտում է, որ հնարավորինս շուտ ստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Բայց շուտը շատ հարաբերական է, որովհետեւ ինչպես նաև այս հարցազրույցում միասին բազմաթիվ ուրեմն ռիսկեր մատնանշեցինք, այդ ռիսկերը պետք է հաշվի առնենք եւ դեռ պետք է Ադրբեջանի ուրեմն կառուցողականությունն ակնկալենք, նաեւ միջազգային գործընկերների ճշմարտ տանք, որ կարողանանք առաջ շարժվել։ Մենք պատրաստական ենք։ Այնուամենայնիվ մի բան հստակ է, Ադրբեջանը շարունակ ապա կառուցողական վարքագիծ է դրսևորում։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։